Գուրաշքն <imitation> ամենօրուգexercների շարք 30 սեպտեմբերի 2022 թվական, Աստված սեր։ Սիրելի բարեկամ, այսօր շարունակում ենք ուղերձերի մեր շարքը հիմնված փոլյանգի հավանուն վեպի մոտիվներով նկարահանված Հյուղակը ֆիլմի վրա։ Հիշեցնեմ, որ ֆիլմում նկարագրվում է մաքանունով մի մարդու պատմություն, ով կորցրել է իր դստերը ողբերգական հանգամանքներում։

Սիրո ըույժuna սիրելնը։ Իմ սրտի այդ առանձնահատուկ զգացումը իմ վերաբերմունքի ու վարքագծի միջոցով մյուսների հանդեպ դրսևորելը։ Իրականում սեր չի կարող գոյություն ունենալ, եթե չլինի այն մեկը կամ այն բանը, որի հանդեպ պետք է սերը դրսևորվի։ Ավելի ճիշտ ասած, սերը չի կարող միայնակ գոյություն ունենալ։ Միշտ պետք է լինի antz առարկա, յերևույթ կամ մեկ այլ բան, որը սիրում ես։ Ֆիլմի մեծ առանց դեր Հիսուսի կերպարը մարդնավորող դերասանը բացահդրում է մաքին այն սիրո հարաբերությունը, որը միավորում է նրան Հորը եւ Սուրբ Հոգուն։ Ֆիլմի այս հատվածը ցույց է տալիս այն փաստը, որ Աստված հարաբերությունների Աստված է եւ որ Աստված սեր է։ Հոր, որդու եւ Սուրբ Հոգու հարաբերությունը հենց սիրո հարաբերությունն է։ Ինչպես է դա հնարավոր։ Զորավոր Աստված, ում մենք պատկերացնում ու անցնում ենք որպես ահեղ ու ամենակարող բարձրয়াল ու անսահման մեծ Աստված, սիրում եմ մեզ աննշան Արարատներից։ Աստված սիրում է քեզ եւ մեծ փափագունի լծնելու քեզ իր սիրով։ Շատերը չեն հավատում Աստվածաշնչյան այս անխախտ ճշմարտությանը։ Սուրբ Գրքուն բազմաթիվ հատվածներ են նկարագրում այն առանձնահատուկ ծերը, որն Աստված տածում է քո հանդեպ։ Ահա դրանցից մի քանիսը։ Երեմիայի Մարգարեություն 31-րդ գլուխ 3-րդ խոսք։ Հավիտենական սիրով եմ քեզ սիրել դրա համար ողորմությամբ քեզ դեպի ինձ քաշեցի Առաջին մնացորդած 16-րդ գլուխ 34-րդ խոսք Գողություն մատուցեք Տիրոջը քան զի բարի է եւ նրա ողորմությունը հավիտյան է Կրոմեացիս 5-րդ գլուխ 8-րդ խոսք Աստված մեր նկատмам вірսերը հայտնեց երբ մենք դեռ մեղավոր էինք Քրիստոսը մեզ համար մահացավ asListomar tanku sir elizavak mer ashkharum yev mer orerum shaternen khosum siro masin sakayn mer ashkhare srntats kerpov depi gortzanum e gnum hends siro pakasi patcharov և ատելության, կեղտիքի, դավաճանությունների, հիաստապությունների և խաթարված հարաբերությունների մեរ աշխարում մեծ կարևորություն ունի մեր հանդեպ Աստծո անսահման մեծ ու զոհաբեր սիրո մասին ճշմարտությունն իմանալը Այսօր աղոթում եմ, որ մի կողմ դնես քո կո բոլոր պատկերացումները, վերցնես Աստվածաշնչի եւ ընդդերձես Տեր Հիսուսի սիրելի աշակերտի Հովանեսի ավետարանն ու նրա կողմից գրված երեք ուղերձները։ Հավատում եմ, որ Աստված քո սրտում կազմավորելու է իր սիրո հանդեպ անսասան մի համոզմունք, որը քեզ օգնելու է նրա հայրական սիրո եւ հոգատարության ջերմությունն ընդունելու հարցում։ Քշիր Որդուաշը հրաշքն է Սևաստավտը սիրում է քեզ Շնորհակալ եմ որ դու գաս սիրով եւ աղոտկով Արման Մանուկյան